Շուտով քանի բացի սրանից տանուլի շախրանիկ չկա։ Հանդիստաց են գուրը, թե չէ մեղուկ է գուրը։ Սյո, ոնց որ ամեն ինչ անցավ։ Ես սրան գյուրում եմ ստեղ։ Ավետ է ճիշտ կոչն եմ կանել։ Ես ավելոս ու երբ է չեն ինչի համարեք էլ են կանենք ու կգնանք։ Ավրես է միավայ շխորանեց։ Դո չի անի։ Հերը դավա հանցան գործի։ Ոց ինչ թե սամազված վան հովանտումն է, որ տանը չի, ես գյադեն են չեր իրան կոտորում, որ նշան տա։ Կաջո, որ գալիս էինք ես տեսա, որ դու պատի վրայով կարաս բարձրանաս մտնես տուն։ Դու Ստրախովկի համար գնա վերևից մտի երկրորդ թարգ, որ Սլուչի Չվովովոն ռազդ գա, դու իրան հանկարծակի իբերես։ Լավ։ Կարիկ, դու հավատացիր Լեռնիկի կնոջը, որ ասեց մարդը տանը չի։ Հարկավոր է մի հատ տունը տակնո վրա անել։ Չէ, Գոր ջան, այդ ուռուդա հաստատ տունը չէր։ Հետո երեխեն մի քիչ վախեցած էր ու հաստատ մեզանից մի բան թաքցնում էր։ Օրինակ ինչ։ Չեմ կարող ասեմ, հեսա մի քիչ կսպասենք, կտենանք թե ով ա գալի գնում տուն, դրանից էլ մի բան կպարզենք։ Լավ։ Ահո ջան, որտեղ է Գարիկ։ Լեռնիկի տան դեմը։ Արագ ամեն ինչ թողեք հետ եկեք։ Ովիկ ինչ որ բանա պատահել։ Տանը ոնց որ ուրիշ մարդ կա։ Ու մեծ հավանականությունը, որ այդ շակալն ա իրակի լեռներով։ Գլխի հանգել, որ մենք գիտենք այդ մասին, ժամանակի շուտ է եկել մետրից։ Ովո ջան, դու մի հատ ապահով տեղ գտի։ Ու աննկատ մնա, մենք հենց հիմա գալիս ենք։ Ինչ ա եղել, Գարիկ։ Լեռնիկը հիմա իրակի լեռների հետ մեր տանն ա։ Ինչ։ Մասկետանի։ Ո՞վ խնդրում եմ իսպանի։ Մասկետանի։ Ո՞վ խնդրում եմ այդ բանը մի արա։ Ես երեխա ունեմ, տղուս անտեր մի թող։ Բայց մարդիկ երեխա չունեին, որ սպանեցիր անասուն։ Հա՞։ Բա մերին, որ չասցրեց գոքորի հետ իր ամուսնության գոնե մի ժամը վայելի։ Բա Տիկոն։ Ահո ջան, սխալ եմ արել։ Դու սխալ չես արել, դու մի քանի մարդու կյանք ես խլել, ու դրա համար պետք է պատասխան տաս։ Ահո, խնդրում եմ։ Դու քեզ այդ ձևով պահես։
Ես հիմա քո առաջ կանգնած եմ։ Կրակի, կարող է թեթևացնի քո վիշտը։ Ես չեմ կարող քո վրա կրակեմ, ովո։ Ես չեմ կարող կրակեմ այն մարդու վրա, ով մի անգամ չի, որ իմ կյանքը փրկել է։ Բայց հիմա մենք բարեկատի հակառակ կողմերում ենք։ Ես չեմ կարող քո կողք կլինեմ։ Ես իմ վրեժը։ Կոքոր, ուստեղ ինչ ես անում, էլ զինված։ Ես վերևում եմ, Գարիկ։ Հուշո! Պարշեմ ջան։ Շո, դու կուրցի ես էդ նշանը, ում էդ տալ առնելիք ունի։ Որ նշանը, շեֆ։ Եվ որ մի քանի խանութ ուներ, հետո տակ տվեց, գնաց Ռուսաստան, հիմա էլ ընդեղից մթերք ա ներկրում Հայաստան։ Հա, հա, գիտեմ իրան, շեֆ, նորմալ տղա է, մեր բազարներից էլ յանա տղա ու գլուխը կախ իր համար աշխատում ա։ Այ, դրա մասին ինձ ինֆորմացիա ա պետք, ու լուրջ ինֆորմացիա։ Բայց կոնկրետ ինչ ա պետք ճշտել, շեֆ։ Ես ուզում եմ իմանամ, նախկինում է տղեն կապ ունեցելա մայիսի հետ։ Իրան միջև հիմա լաց է լինում, ոչ մի կերպ չեմ կարող նրան հանգստացնել։ Վարդան, պետք չէր նրա հետ այդպես կոպիտ վարվել։ Լուսինե, ես ուզում եմ, որ Իրան սուտ չասի։ Նա չի ստել քեզ, Վարդան, նրան պարզապես թվացել է, որ պաշտպանում է Գևորգին։ Իսկ եթե Գևորիկը այս պատմությունը հնարելա, որ փող վերցնի Իրայից ու գնա նորից դեղառնի ու թևերը լցնի։ Իսկ եթե ոչ։ Իսկ եթե ոչ, Լուսինե, հիմա Գևորիկը պետք է անձամբ ստեղ լիներ ու ինձ ամեն ինչի մասին պատմեր ու Իրայից խառներ այս գործերի մեջ։ Ես ստեղ եմ, պապ։ Էլիքես հիասթափեցրի, չէ՞։ Գևորիկ, ես ուզում եմ, որ դու ճիշտ ասես, որովհետև դրանից շատ բան է կախված։ Ու իրոք լսել ես, որ մայիսը ուզում է ինձ սպանի, թե այդ քո հերթական հնարքներից է, որ Հայաստանից չմեկնես, որ չբուժվես, որովհետև դու կամքի ուժ չունես։ Պապ, ես կյանքումս չէի լսել այդ մայիսի մասին ու չգիտեի, թե իբր մահացած է։ Դու կարայիր ուրիշից դրա մասին լսել։ Գևորգ, խնդրում եմ, մենակ ճիշտն ասա։ Երդվում եմ մամայի հիշատակով, որ չեմ խաբում քեզ, պապ։ Ապրես, տղա ջան, ես քեզ հավատում եմ, բայց ես չեմ կարում հասկանամ, թե դու ինչի ես պատմությունը ինձ չէիր ասում։ Վախենում էի, որ չես հավատա ինձ։ Ես նույնիսկ տուն գալուց առաջ ոստիկանություն եմ գնացել։ Ոստիկանություն։ Հա, պապ, որովհետև մեր ընտանիքը պաշտպանելու համար ես ուրիշ ելք չէի տեսնում։ Գնացի, բայց Ավագյանը ինձ չհավատաց։ Արի, արի, նստի, Գևորիկ, նստի, խոսալու բան կա։ Իրա ջան, բալես ինձ էլ կներես, ինչ չափն անցա։ Լուսինե, ես ու Գևորիկը իրար հետ մի քիչ խոսալու բան ունենք, մեզ մենակ թողեք։ Մենք ոչ մի տեղ չենք գնա, Վարդան։ Չհասկացա, Լուսինե, ինչ ես ուզում դրանով ասես։ Մենք ընտանիք ենք, Վարդան, և ուզում ենք իմանալ, թե այդ ինչ ահավոր ցավ ես պատճառել դու այդ մարդուն, որ նա հիմա պատրաստ է մեզանից վրեժ լուծել։ Լուսինե, սա կանացի խոսակցություն չի։ Կապ չունի։ Ես ուզում եմ իմանալ, ինչու է այդ մարդը ուզում սպանել քեզ,
Եվ պատրաստ եմ լսել ցանկացած պատմություն, որքան էլ այն սարսափելի ու դաժան լինի։ Լավ, ուզում եք լսել, պրոբլեմ չկա։ Նստի իրա։ Ես 20-30 տարի ճանաչում եմ մայիսին։ Իրար հետ մի թաղում ենք ապրել, ընկերություն ենք արել, Սովետը որ քանդվեց, մեր համար մեզ ռեալիզացնելու շանս բացվեց, ու սկսեցինք բիզնեսով զբաղվել, բարելիք էինք ներկրում Հայաստան ու սնունդ, ու ենքան փող էինք աշխատում, մի օրվա մեջ, որ մարդիկ այդ փողը 10 տարում չէին կարում աշխատել։ Հը, Վարդան, կպար գործը։ Շատ լավ էին գնում, ու մեզ թվում էր, թե հաջողություն են գելա մեր հետևից, բայց հետո սկսվեցին ինչ-որ տարօրինակ բաներ կատարվել, առաջվանից ավելի շատ էինք աշխատում, բայց փողերը պակասում էին, ես սկսեցի կասկածել մայիսին, որ ինքն է գողանում այդ փողերը, ու իր հետ լուրջ խոսակցություն ունեցա։ Չհասկացա, այդ ինչի մեջ ես ինձ մեղադրում, Վարդան? Հա մեղադրում եմ, ու նախազգուշացնում եմ, թարգի այդ խաղերը այդ մայիս, ես չեմ թողի, որ իմ փողերը կծես, կամ իմ փողերը վերից ստանես։ Ես փող չեմ տանում քովրից, Վարդան։ Ո՞վ է տանում, արա, ամիսը $500,000 է պակասում այդ փողերի վրից։ Գործերը առաջվա պես լավ չի գնում, դրա համար էլ պակասում եմ։ Չէ մայիս, այդ փողերը պակասումա, որովհետև ինչ որ մեկը այդ փողերը վրից գողանում է։ Այդ իշվոր մեկը աստատ ես չեմ։ Նաո՞ւ արա։ Չգիտեմ։ Եմ է լսի ինչ եմ ասում։ Ես շատ շուտով կպարզեմ, թե այդ փողերը ով է գողանում, ու որ պարզեցի, իմ դերով եմ սատկացնելու։ Նույն էլ ես կանեմ։ Ես իմ դատողությունների մեջ չէի սխալվել։ Փողերը իրոք մայիսն էր գողանում։ Ըստ իմ տված խոստումի, ես իրան պիտի սպանեի, բայց որոշեցի խաղաղության բաժանվել, որովհետև 1000 տարվա ընկերներ էինք, ու իրար հետ մի կտոր հաց էինք կիսել, ես զանգեցի օֆիս մայիսին, ասեցի, որ գալիս եմ, բայց ճանապարհին… Սպանին մայիսն էր ուղարկել իմ ընկերը, ու ես հասկացա, որ ես հարցը խաղաղությամբ չի լուծվի, կամ ես իրան պիտի սպանեմ, կամ ինքը ինձ, որովհետև մայիսը չէր ուզում բիզնեսը կիսեր, ուզում էր ամեն ինչ իրանով աներ, ամառ էր, մայիսը իր ընտանիքին ուղարկել էր հանգստանալու, ու ես մտածեցի, որ հարմար առիթ է մայիսից ազատվելու, ու իմ տղերքից մեկը մտնում է մայիսի տուն ու գազերը բացաթողնում,
որ երբ մայիսը տուն գա։ Բայց պաստորեն, մայիսի փոխարեն ուրիշն է տուն մտնում։ Ու մայիսն էլ մտածում է, որ քեզանից էլ պրծում չկա, մեռած է ձևանում ու հեռանում Հայաստանից։ Հա, Գևորիկ, հավանաբար ամեն ինչ հենց տենց էլ եղել է։ Այս ամենի հետ նրան տանիքը ինչ կապ ուներ։ Գիտես ինչ, Լուսինե, երբեմն պատահականությունները այնպես են լինում, որ չես ուզում հավատալ։ Նույն օրը, երբ մայիսի տունը գազից հրդեհվում է, մայիսի ընտանիքը մեքենայով ձորն անգնում, մայիսի տղան, որ դպրոցական էր, նստում է այդ մեքենայի ռուլին, որ քշի, ու այդ մարդկանց տանում գցում է ձորը, ու մայիսին երևի թվում է, որ ես այդ պատմության հետ կապ ունեմ։ Բայց դու ոչ մի կապ չունես, չէ՞։ Չէ, բանես, ես երդվում եմ բոլոր իմ սրբություններով, որ ես այդ պատմության հետ կապ չունեմ։ Ես իմ կյանքում շատ վատ բաներ եմ արել, բայց երբեք կնոջ երեխու վրա ձեռք չեմ բարձրացրել։ Ստատ շակալ, ոնց կրած ապել խիսարկի, ախար եթե ես իմանայի, որ այդ աղջիկը ողջրա, իսկ իմա ես զավերի ձերքին պատան դարել, ու չի գիտեմ դրանից ինչ սպասել, նա ամեն ռպե կարող է ինձ ծախի, չէ, հարկավոր է ինչ-որ բան մտածել, ես չեմ կարա ամբողջ կյանքը զավերի կմաջիկներից կախված մնամ, չեմ կարա։ Շեֆ ջան, կներես, որ ես ժամին եմ անհանգստացնում, ուղղակի միա ջահել եկել, վարոտների դեմ նա կայնել, ուզում ա քեզ տեսնի, մինչև քեզ չտեսնի չի գնա։ Ով ա որ։ Ես իրան անձամբ չեմ ճանաչում, ասում ա Միրոյի աղբոր տղեն ա, Թաթուլը, ես տղեկի միջոցով պրոբի վատ արեցի, ասում են ինքն ա, չի խաբում։ Ինչ անենք Շեֆ ջան, Լարեն գնա թե ոնց։ Չէ, բեր մոտս։ Լավ։ Մարդ չկար, որ մինչև գերեզմանոց գար։ Դրսից եմ մարդ բռնե փող տվել, որ ինձ օգնեն։ Խի հոպարը նման հարգանքեր արժանի։ Դու ամեն ինչ ճիշտ ես ասում, Թաթուլ։ Բայց մոռանում ես մի շատ կարևոր հանգամանք։ Ճիշտ է, Միրոն հարգված մարդ էր, բայց ես վերջերս արդեն հասկանալ իրան դժվար էր, իսկ Կոկորի հարսանիքի ժամանակ տեղի ունեցած սպանդից հետո դժվար թե մեկը ուզենար մասնակցել նրա հուղարկավորությանը ու նույն բախտին արժանանար։ Դու հասկանում ես, չէ՞, թե ես ինչ եմ ուզում ասել, Թաթուլ։ Հա, հասկանում եմ։ Դե նստի, Թաթուլ ջան, ինչ եղել եղել է։ Հիմա կասես, թե խիա Թաթուլին մոտ եկել, չէ՞, երեմ։ Մարխասի, կարոն մտածումա, թե ես ես ամեն ինչից տեղյակ չեմ, ու հիմա Մարխասի այդ պլաններ են մշակում, թե ոնց այդ փողերը ինձնից խլեն։ Մաքսիմում դու ինչին կարաս հավակնես, էդ էնա, որ ես թույլ կտանեմ կողքի լինես, իմ պաշտպանության տակ, ու կաշխատես իմ ամարտով։ Ես ընդամենը ուզում եմ իմանալ, ով ա Զավենը, և ում կողմից ա հովանավորը։ Извини меня, друг, но у меня плохие вести для тебя. Говори, Аслан, я слушаю тебя.